Ինչ է սպասվում ինձ, երբ դուք կկատարեք թվային վերլուծություն, արդյոք իմ հաջողության դուռը կբացվի։ Ընկերներ, թվային հոգեբանությունը մարդու ծննդյան օրվա, ամսվա ու տարեթվի մասին է։ Եվ ոչ մի տեսակի հաջողություն չի կարող բացվել, քանի դեռ դուք ինքներդ չեք ստանձնել պատասխանատվություն սեփական կյանքի հանդեպ։ Եթե դուք ցանկանում եք, որպեսզի հաջողության դուռը բացվի, անհրաժեշտ է մի փոքր ջանք գործադրել, այսինքն ապրել եւ անցնել ձեր ծննդյան օրվա, ամսվա եւ տարեթվի ծրագրերը դրականորեն։ Եվ ձեզանից յուրաքանչյուրը մեկըդ մյուսից տարբերվում է քեզ ձեր ծննդյան օրվա միջոցով։ Գուցե մի քանիսը ունեն համընկնումներ, եւ դա ընդհանրապես մի քանի բնորոշումներով կարելի է այդ ընդհանուր գծերը ասել, բայց ամսի 4-ին, 13-ին, 31-ին եւ 22-ին ծնված մարդիկ դրանք բոլորովին տարբեր 4-եր են։ Ու նշանակում է, երբ մենք վերլուծություն ենք կատարում եւ ձեզ տալիս ենք ձեր կյանքի ճանապարհային քարտեզը, անհրաժեշտ է, որպեսզի լուրջ վերաբերվեք այդ վերլուծությանը եւ չմտածեք, որ դա ընդհանրապես գուշակություն է, որովհետեւ թվային վերլուծությունը բացարձակապես կապ չունի գուշակության հետ։ Այն կապ ունի ձեր ծննդյան օրվա, ամսվա եւ տարեթվի հետ։ Ուզում եք, որպեսզի հաջողության դուռը բացվի, այն այլ կերպ կոչվում է հաջողության ծածկագիր։ Ապրեք համաձայն ձեր ծննդյան օրվա, ամսվա եւ տարեթվի ծրագրերի ցուցումների եւ ձեր հաջողության ծածկագիրը կսկսի գործել ի օգուտ ձեզ։ Իսկ եթե ցանկանում եք անհատական խորհրդատվության համար գրանցվել, ապա զանգահարեք նշված հեռախոսահամարին կամ գրեք ինձ անձնական նամակ։